Հարքորը որդուն, Սուրբ Հոգուն, ամեն։ Այսօր պետք է կարդանք հայտնության գրքից 7-րդ գլխից։ Յոթերորդ գլխի 9-րդ տնից։ Սրանից հետո տեսա ահա մի մեծ բազմություն, որ ոչ մեկը չէր կարող հաշվել բոլոր ազգերից ու ցեղերից ու ժողովուրդներից ու լեզուներից, որոնք կաննել էին արթողի առջև ու գառնուկի առջև ճերմակ հանդերձներով և ձեռքներին արմավենու ճյուղեր բռնած և բարձրաձայն աղաղակում էին ասելով. Հրկությունը մեր աստծունն է, որ գահի վրա է նստում, և գառնուկինը։ Եվ բոլոր հրեշտակները, որ գահի շուրջ բոլորն էին կանգնել, ու երեսները և չորս կենդանների շուրջը, երեսնի վայր ընկան գահի առջև, ու աստծուն երկրպագեցին, ասելով. Ամեն, օրհնություն ու փառք, և իմաստություն, ու գողություն, և պատիվ, ու զորություն, և կարողություն մեր աստծուն հավիտյանս հավիտենից, ամեն։ Տեսնում ենք, որ Հովհաննես ավետարանիչը իրատեսիլքի մեջ, որ երկինքը տեսավ, տեսավ, որ Աստված, Տեր Աստվածը ժողովուրդ ունի, քրիստոնյաներ ունի բոլոր ազգերից, բոլոր լեզուներից, բոլոր ցեղերից, բոլոր մեզ հայտնի և անհայտ ժողովուրդներից Աստված իրեն երկրպագողներ ունի։ Աստծո խոսքը, Աստծո ձայնը տարբեր դարերի ընթացքից, տարբեր ժամանակներում հասել է բոլոր ազգերին, բոլոր ժողովուրդներին, 301 թվին էլ մեզ հասավ, Փառք Աստծո սրա համար մի քիչ ավելի շուտ էր հասել, բայց 301 թվին, այսպես ասած, պաշտոնապես մեզ հասավ այս խոսքը և այս ձայնը, և մեր ժողովրդից էլ այս Աստծուն երկրպագողների մեջ մարդիկ կլինեն, և մենք բոլորս այստեղ նստած աղոթում ենք, որ բոլորս այդ մարդկանց մեջ լինենք այդ ժողովրդների մեջ։ Եվ աղաղակում էին ասելով, փրկությունը մեր աստծունն է, որ գահի վրա է նստում, և գառնուկինը։ Փրկությունը մեր աստծունն է, սա շատ կարևոր նախադասություն է, որ մենք բոլորս պետք է հիշենք, փրկությունը աստծունն է, մեր գործը չի, նույնիսկ մեր փրկությունը աստծունն է, Աստված է փրկում, մենք կարող ենք մեր ձեռքերով կորցնել մեր փրկությունը, կամ կատարելագործել մեր փրկությունը, ոնց որ Փողոս Առաքյալը ասում է, ահով և դողով կործեցեք ձեր փրկությունը, բայց այդ փրկությունը արդեն մենք ունենք, դա գառնուկինն է, որ իր արյունով մեզ փրկեց և գնեց, ուրեմն պինդ պահենք այդ փրկությունը, և ոչ մեկի համար, ոչ մեկի մասին չմտածենք, որ այս մարդը կործանված է, այս մարդը էլ հնարավորություն չունի փրկության, որտեղ մեր մտքում չի իրա փրկությունը, սա Աստծո հավիտենական ծրագիրն է, մենք չգիտենք, միայն Աստված գիտի, փրկությունը մեր Աստծունն է, մենք մեր հույսը պետք է Աստծո վրա դնենք և Աստծով ուրեմն պետք է ապրենք։ Հաջորդ աղոթքը, որ նույնպես այս փրկությունը մեր Աստծունը մենք երգենք սարքել, երգում ենք թե, երկրորդը, որ ելի եղբայրակության մեջ երգա դարձել, սա էր, ամեն, այս ամբողջը աղաղակում էին ասելով, ամեն օրհնություն, այսինքն փրկությունը մեր Աստծունն է համաձայն էլ, որտեղ իրանք բոլորը փրկվել են, և ահա փրկված այս ժողովուրդը, այս բազմությունը, ասում է ամեն օրհնություն ու փառք, և իմաստություն և գողություն, պատիվ ու զորություն և կարողություն, մեր Աստծուն հավիտյանս հավիտենից, ամեն։ Եկեք հերթով կարդանք ինչ են ասում սրանք, նախ ասում են ամեն, ինչ է ամենը, սիրելիներ, ես տեղ դուրս եմ գրել մի քանի հասկացողություն, որ եբրայերեն ամեն բառի ուրեմն իմաստն, այս ամեն բառի մեջ փոխկապակցված միաձուլված են հետևյալ ուրեմն հասկացողությունները, հետևյալ իմաստները, առաջինը սա հավատը, որ ես ասում եմ ամեն, ես հավատում եմ, որ այդ բանը ճիշտը, սրան այսքան ես ամեն բառի մեջ կա հավատ, և այս մարդիկ, որ ասում էին ամեն, իրենց հավատը
արդեն կատարվել է, բայց մենք հենա որ դեռ երկրի վրա ենք, մենք դեռ երկրի վրա ենք, մեր փրկությունը դեռ ավարտուն չի, դեռ մենք պետքա, մենք փրկված ենք իհարկե, երեք կարդում ենք, ասում են որ ընդունում է որդուն, հավիտենական կյանք ունի, արդեն ունի, ոչ թե պետքա ունենա, բայց դեռ կատարյալ չի մեր փրկությունը, մենք դեռևս այս մարմնի մեջ, այս երկրի վրա ապրում ենք, բայց մենք էլ կարող ենք այս ամենը ասել, այսինքն ամենը ասելով մենք հավատում ենք, որ այս բոլոր խոսքերը, այս բոլոր բաները ճիշտ են, չէ՞, այսօր եղբայրը աղոտ քարեց, ասեց, Տեր Աստված մեզ ինչ-որ խանգարում է, դու այնպես արա, որ չխանգարի աղոտ քանելու համար, չէ՞, մեր մեղքերը մեզ այնց հեռացրու, բան, մենք ասինք ամեն, այսինքն մենք հավատում ենք, որ այս մարդու ասածը ճշմարիտ է, ընդունում ենք, ուրեմն ամեն բառի իմաստներից մեկը հավատն է, երկրորդը վստահություն, երկրորդ իմաստը վստահությունն է, որ ամեն բառի մեջ այս իր նշանակություններից մեկը սա է, ես վստահում եմ այդ մարդու ասածին, Աստծո ասածին կամ չգիտեմ եկեղեցու ասածին եւ ասում եմ ամեն, այսինքն այս հավատը նաեւ վստահության է վերածվում, ինչպես Աբրահամի հավատը, Աբրահամը հավատաց Աստծուն եւ դա իրեն արդարություն համարվեց, ոչ թե Աբրահամը հավատաց, որ Աստված կա, Աբրահամը գիտեր, որ Աստված կա, հավատաց ոչ թե այդ իմաստով Աստծուն, այլ վստահեց Աստծուն, այ երբ որ մենք ասում ենք անկեղծ սրտով ասում ենք ամեն, մենք մեր վստահությունն ենք հայտնում Աստծո ասասներին, երբ որ Աստված ինչ-որ բան ասում կամ մեկը ասում փառք է տալիս, մենք ասում ենք ամեն, սա ցույց է տալի մեր վստահությունը, այս բառի մեջ ցույց է տալի մեր վստահությունը. Երրորդ իմաստը ամեն խոսքի, սա հավատարմությունն է, մեր իմաստներից մեկը հավատարմությունն է, մենք բան ունենք, չէ, հավատանք, եկեղեցու հիմնական դավանությունը, երբ որ հավատանքը կարդացվում է, հավատում ենք հորը, որդուն, Սուրբ Հոգուն, չէ, հավատում ենք առաքելական եկեղեցում, վերջում ինչ ենք ասում, ասում ենք ամեն, մենք ասում ենք ամեն, այսինքն մենք հավատում ենք սրան, մենք վստահում ենք ես սրան եւ մենք մեր հավատարմությունն ենք հայտնում սրան, որ մենք սենց մինչեւ վերջ հավատարիմ ենք լինելու, մեր ամենը նշանակում է մենք հավատարիմ ենք այդ հավատամքին, սա շատ կարևոր է, որ մենք հասկանանք ամեն ասելուց ինչ ենք մենք ասում եւ Աստված ինչ է լսում մեր ամենի մեջ. Չորրորդ իմաստը, որ ամեն բառի մեջ կա, սա հաստատուն հիմք, այսինքն մենք այս ամեն բառի մեջ մի հիմք ենք գտնում, որի վրա մենք կարողանում ենք ուրեմն հաստատ կանգնել, սա մեր հավատի հիմքն է, այս հաստատուն հիմքը մեր ամենն է, որ մենք ասում ենք Աստծուն, երբ որ Աստված մեզ ինչ-որ բան ասում, մենք ասում ենք ամեն, այսինքն մենք հիմք վերցնում ենք վստահությունից, հավատարմությունից, այս հավատից, մենք այսպեսի մի հիմք ենք ստեղծում մեզ համար, որի վրա մենք թույլ ենք տալիս, որ Աստված ուրեմն կառուցի իր ուրեմն տվյալ դեպքում ինձ, որպես իր եկեղեցու մեկ կենդանի ուրեմն քար, ինչպես երբ որ Պետրոսը դավանեց Հիսուսին որպես Քրիստոս, Հիսուսն ասեց, ահա, այդ հիմքի վրա ես պետք է կառուցեմ իմ եկեղեցին, չէ, հիմքա պետք Աստծուն, այդպիսի հիմքա պետք, որպիսի հաստատուն հիմքա պետք, որպիսի Տերը սկսի կառուցել մեզ, սկսի մեզ կառուցել այնպես իր նմանությամբ եւ պատկերով, ինչպես որ ինքը ծրագրել էր հավիտենականությունից առաջ, ինչպիսին որ ես պետք է լինեմ Աստծո համար. Հաջորդ իմաստը, որ ամեն բառի մեջ, ամեն բառը պարունակում է իր մեջ, սա ամրությունն է, ամրություն, այսինքն ես երբ որ ասում եմ ամեն, ես մինչև վերջ պատրաստ եմ սենց ամուր մնալ այս հիմքի վրա, որի մասին խոսեցինք, սա ցույց է տալիս իմ ամրությունը, արտահայտում է իմ ամուր հավատը, իմ վճռականությունը, որ մինչև վերջ ես մնալու եմ, չեմ տատանվելու հովերից, տարբեր, հա, այսպես աչք ձախ չեմ խոտորվելու, ապա ամուր մնալու եմ իմ հավատի մեջ, ահա այս ամենի մեջ այս իմաստն էլ կա. Եվ հաջորդ, ուրեմն իմաստը ամեն խոսքի, ամեն բառի, սա է, որ սա նշանակում է դաթար, դաթար ինչ իմաստով, ռուսերեն ասում են ստայանիե, այսպես դաթար, դա կանգնում ես Աստծո ներկայության մեջ, հա, եւ այսինքն քո բոլոր ես ունայն մտքերը, քո բոլոր ես ունայն գործունեությունները, քո բոլոր ես բաները, որ խանգարում են քեզ, միտքը տեսնում են կողմը, փախնում քո գործերը եւ այլն, դու ամենի մեջ կանգնում ես, սպասում ես, որ Աստված այդ ամենը դասավորի, Աստված ամեն ինչը կարգավորի, ինչպես Հիսուս ասում էր, ձեր բոլոր դարդերը, ձեր բոլոր ցավերը, ձեր բոլոր հոգսերը դրեք իմ վրա, մենք դաթար ենք կանգնում, տեսնենք Աստված ինչպես է գործելու,
Մենք հիմա նեղություն ունենք, Լևոն եղբայրը գիտի, որտեղ ինքն էլ է նույն նեղության մեջ է։ Մենք ուզում էինք էս անենք, այն անենք, բայց մեզ Աստված ասեց. Դուք սպասեք, տեսեք ես ինչ եմ անելու։ Եվ մենք ասցինք ամեն։ Եվ մենք հիմա սպասում ենք, տեսնենք Աստված ինչ կանի։ Մենք չգիտենք ինչ կանի։ Ես ընդհանրենք իմ մտքում երազում եմ ինչ-որ բան, բայց ես չգիտեմ, հետ անելու Աստված թե չէ։ Բայց մենք պետք է սպասենք, դադար տանք։ Եթե ես եմ սկսում գործել, ես եմ սկսում աշխատել, Աստված թույլ է տալիս, Աստված հարգում է իմ ազատությունը, բայց Աստված հետ է քաշում, ասում է դու քո զորությունով ինչ որտեղ հասի։ Մարդիկ կան քիչ զորություն են, քիչ տեղ են գնում, մարդիկ կան ավելի շատ զորություն են, մի քիչ ավելի են գնում, բայց միշտ այդ սահմանափակ է այդ զորությունը։ Մենք պետք է կանգնենք, թույլ տանք, որպեսզի Աստված մինչև վերջ տանի իր գործը։ Հաջորդ իմաստը, որ ամենի մեջ կա, սա ճշմարտություն իմաստն է, ճշմարիտ է այսինքն։ Եթե եթե պատարագի գնացել եք եւ լսել եք ավետարանը, ինչ ասում, ամեն ամեն ասեմ ձեզ, չէ՞, այսինքն ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, սա ուրեմն գրաբարը որ թարգմանել են, այդպես ճիշտ են, այդ եբրայական բառն է վերցրել, ոչ թե այդպես ամենն են թողել, բայց հիմա որ թարգմանում են, իհարկե ճիշտ է, ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, բայց ամեն ամեն ասեմ ձեզ, որովհետև սա ճշմարտությունը նաև այս ամեն խոսքի ամեն բառի մեկ ուրեմն նշանակություններից մեկն է, ոչ թե նշանակությունները առանձին են, սրանք այսպես միաձուլված են, փոխկապակցված են։ Այսինքն այս ամեն բառը այսպես հարուստ բառը, այսպես ասած, հարուստ նշանակություն, ճոխ այսպեսի մի բառը, որ մենք ասում ենք Աստծուն։ Եվ իրոք, մենք որ ասում ենք, թող քո թագավորությունը գա, չէ, թող քո կամքը լինի ինչպես երկիր վրա, այնպես էլ երկնքում, ինչպես երկնքում, այնպես էլ երկրում, եւ այլն, մենք վերջում, չէ, ասում ենք, որովհետև քոնն է թագավորությունը, արքայությունը եւ փառքը, ավիճանս ավիտենից ամեն, այսինքն մենք ասում ենք ճշմարիտ է, իրոք քոննա թագավորությունը, իրոք քոննա փառքը, իրոք քոննա ուրեմն ամեն ինչը։ Եվ այստեղ տեսնում ենք ինչ են ասում, հենց այդ են ասում, չէ՞, Հիսուսի սովորածած հայրերի աղոթքն են ասում, ասում են ամեն, օրհնություն եւ փառք, իմաստություն, գողություն, պատիվ, զորություն, կարողություն, մեր Աստծունը, ավիճանս ավիտենից ամեն։ Կարծես հայրերի մի քիչ այսպես ավելի ուրիշ բաները լինի, որովհետև Աստծո խոսքը միշտ կենթանի է եւ միշտ ճշմարիտ է եւ միշտ նույնն է։ Այսինքն ճշմարտության իմաստն է կար այս ամեն խոսքի մեջ։ Եվ հաջորդ իմաստը, որ պարունակում էր ամեն այս խոսքի մեջ, սա վերջնականություն, անփոփոխելիություն։ Սա այս իմաստն էր կար ամենի մեջ։ Այսինքն ենթադրենք, մենք այս հավատամքը մենք կարդում ենք, ասում ենք եւ ասում ենք ամեն։ Սա նշանակում է, որ սա անփոփոխելի է։ Հնարավոր չի։ Մենք հավատանք այսօր սենց, չէ՞, բաղը ուրիշ ձևի։ Կարող է այդ հավատամքի նոր իմաստներ բացվեն մեր մեջ, որ ավելի խորը հասկանանք, բայց հավատամքը չի փոխում, սա վերջնական է։ Երկիրը զարգացավ, բանը, մարդիկ առաջ ոտքով էին քայլում, այսօր էին քայլում, այսօր դիկտատիրով են գնում, բայց հավատամքը մնում է նույնը, չի փոխվում, անփոփոխելի է։ Աստծո նման անփոփոխելի է, եւ մենք այս հավատամքով, որ մենք մեր քրիստոնեական կյանքը կառուցում ենք եւ ուրեմն շարունակում ենք ապրել Քրիստոսի համար։ Միաձեռ կարդամ ես բոլոր ուրեմն ամենի հասկացողությունները եւ անցնենք առաջ։ Ամեն բառի մեջ փող կապակցված են, միաձուլված են հետեւյալ իմաստները. հավատ, վստահություն, հավատարմություն, հաստատուն հիմք, ամրություն, դաթար, ճշմարտություն, վերջնականություն, անփոփոխելիություն։ Հիմա այս կան բանը լսելուց հետո մի հատ էլ կարդանք, տնանք ինչ են ասում այս մեր սուրբ եղբայրներն ու քույրերը, որ երկնքում են։ Ասում են ամեն, օրհնություն ու փառք, իմաստություն ու գողություն, պատիվ ու զորություն եւ կարողություն մեր Աստծուն ավիճանս ավիտենից ամեն։ Վստահ են, հաստատ են, անփոփոխ են մարդիկ եւ իրանք մեր օրինակն են, չէ՞, երկին գնացած սրբերը։ Մենք էլ պետք է այսպես ամեն ասենք Աստծո այս հատկանիշների՝ օրհնություն եւ փառք։ Բայց մենք տեսնում ենք, որ իմաստություն, գողություն, պատիվ եւ այլ զորություն։ Մենք տեսնում ենք, որ այս բոլոր բաները մենք ասում ենք այո, ամեն, սակայն մենք տեսնում ենք թե մեր վրա, թե ուրիշների վրա, բայց ամենացավալին, որ մենք, որ Աստված մեր աչքերը բացում է եւ մենք մեր վրա ենք տեսնում, տեսնում ենք, որ մենք այս բոլոր բաները ուզում ենք մեզ սեփականաշնորենք մեզ։
թեզ պատիվը, թեզ փառքը, մենք ասում ենք թող քո թակավորությունը գա, մեկ բայց գնում ենք սկսում ենք մեր թակավորությունը կառուցել, մեր շուրջը, չենք թողում որ Աստծո թակավորությունը գա, մենք ենք ուզում թակավորենք, մենք ենք ուզում այդ խմբի մեջ կամ այդ ինչ-որ մեր շրջապատի մեջ մեզ օրտնեն, մեզ փառաբանեն, մենք ուզում ենք փառաբանվենք. Իսկ այստեղ գրածա, որ մենք համաձայն ենք, մենք ամբողջությամբ նվիրվում ենք, որ այդ ամեն ինչը Աստծուննա, չէ՞։ Համաձայն եք, թե չէ։ Արդիկ ասում են ամեն, մենք էլ ենք ասում ամեն, բայց այդ ամենը մեր կյանքը չի, մենք ուղղակի ասում ենք, բայց այսօրվանից հետո եկեք ամեն անգամ ամեն ասելուց մտածենք ինչ ենք ասում մենք, արդյոք մեր ամենը համապատասխանում է իրականությանը, թե ոչ։ Մարդը միշտ ուզում է գողություն անի, Աստծուց գողանա իր փառքը, Աստծուց գողանա իր օրհնությունները, Աստծուց գողանա այն, ինչ որ Աստծուն է պատկանում։ Եվ սա նորություն չի, ամբողջ մարդկության պատմությունը սկզբից մինչև վերջ այս բաներով ուրեմն լեցուն է։ Եթե մենք սկսենք հիշել մարդկության պատմությունը, հենց առաջի գողությունը Ադամը չարեց, ձեռքը մեկնեց, գողացավ այն, ինչ որ իրան չէր պատկանում։ Ռուսները ասում են «Нельзя, но если очень хочется, то можно»։ Այսինքն չի կարելի, բայց եթե շատ ես ուզում, կարելի է։ Մարդը այսպես գողություն անելու համար իրան գաղափարներ է ստեղծում, չէ՞։ Ես որ երիտասարդ էի, սովետի մեջ էի ապրում, շատ մեծ այսպես հավեսով բան կար, ասացված կար, գրքի գողությունը գողություն չի։ Շատ ենք ուզում գիրք գողանանք, ուրեմն էդի գողություն չի, կարելի է գողանալ։ Մարդիկ միշտ հորինում են այսպեսի բաներ։ Եվ այդ գրքի գողությունը երևի շատ տարածված է Վարդան եղբայր մեր մեջ, որտեղ գոնե մի 150 հատ գիրք ինչ-որ մարդիկ տարել են ու չեն բերել, քրիստոնյաները, ռոստովել են, որ կարդան ու չես չեմ հիշում, բայց մարդիկ տարել են, վերջը, երևի դուրներն եկել է, մոտ հիշելով, որ գողությունը գողություն չի գրքի, այսպես, բայց այո, Աստված թող բոլորիս, ուրեմն Ադամը իր ձեռքը մեկնեց եւ վերցրեց պտուղը, որը իրան չէր պատկանում։ Ինչի համար։ Ուզում էր։ Չէ՞։ Ինքը առամարեց Աստծուն, առամարեց Աստծո ասածը, այս ամենը չկար իր մեջ, որ եթե Աստուն է պատկանում, ասես չէ, ես պտի վեկալեմ, ես էլ եմ ուզում, որ ինձ պատկանի։ Որտեվ Սատանան իրան խաբել էր, ասել էր, դու Աստծո նման կլնես, մինչդեռ ինքը արդեն Աստծո նման էր, Աստծո նման էր, չէ՞ ստեղծել։ Դու ես կլնես, այն կլնես, փառք կունենաս եւ այլն։ Աստված պատրաստ է մեզ փառք տալու, Աստված պատրաստ է մեզ Աստված դարձնելու, միայն թե այդ ճանապարհը գողության, Աստծո ճանապարհը չի, այս ճանապարհը Սատանայի ճանապարհն է։ Սատանն ինքը մարդասպան ու գող էր, ինքն էր ուզում Աստծո փառքը գրա, Աստծո փառքի տեղը գրավել, ուզում էր, որ հեշտակները իրան երկրպագեն, ինքը ուզում էր Աստծո գահը գրավել, չստացվեց, հետո նույն այսպեսի կեղծ հոգին, այս ոգին նույն դրեց մարդու մեջ, մարդու միջոցով ազում էս բանը անի, որպեսզի ոչ թե Աստված մեր սրտերի մեջ թակավորի, ոչ թե Աստված փառավորվի, ապա ինչ-որ ուրքեր, Սատանան, մենք ինքներս եւ այլն։ Սա շատ լուրջ հարց է, մենք պետք է տեսնենք, արդյոք մենք Աստծո փառքը, Աստծո օրհնությունը, Աստծո իմաստությունը բանը մեզ չենք վերագրում, թե եթե վերագրում ենք, մենք ձեռքերս մեկնենք եւ գողանում ենք մի բան, որը մեզ չի պատկանում։ Շատ զգուշ պետք է լինենք մենք մեր քրիստոնեական կյանքի մեջ, որտեղ այս գողությունը շատ խիստ է նստած մեր մեջ։ Այդ առաջի Ադամը, որ առաջի մարդը, որի մեջ մենք էինք, երբ որ ինքը ձեռքը մեկնեց փոկեց, ես էլ իր մեջ, ես էլ իմ ձեռքը մեկնեցի փոկեցի, այդ իմ մեջ նստած է, չեք հավատում։ Նայեք ինչ ֆիլմեր են նկարում մարդիկ, գողերը գնացին, գողերը չէ, ինչ-որ լավ տղաները գնացին բանկը թալանեցին, եւ մենք նայելով այդ ֆիլմը կարեկցում ենք այդ մարդկանց, ուզում ենք, որ իրանք հաջողություն գտնեն, ուզում ենք, որ իրանք չբռնեն միլիցիայի ոստիկանները, ինչի՞ այդ գողությունը մեր մեջ նստած է, մենք ենք ուզում էդի անենք, պրոստը ուղղակի չենք կարում, էլի, հա, այդ աստիճանի զենք չունենք եւ այլն, չէ՞։ Ռոբին Հուդը, բա, մեր հերոսներն ովքեր են, ինչ-որ ավազակներ, կամ այս գողական սերիալներ են, չէ՞, հայերը նկարում ցույց տալիս, բոլորը նայում են, ինչ են նայում, լավ գող է ինքը, բարի գող է, ճիշտ գող է, այդ ես եմ էլի, ուղղակի այդ մարդը տենց նկարել են իրան, բայց ես ինձ եմ տեսնում, որ ես էլ եմ գող, բայց բարի եմ, բայց ազնիվ եմ, բարեգործ եմ եւ այլն, չնայած որ գող եմ։ Մեզ գողությունը շատ ուժեղ նստած է, մենք մեր ձեռքը մեկնեցինք, գողացանք,
Եվ ես գողությունը մեր մեջ շատ ուժեղ է նստած։ Մենք ուզում ենք ամեն ինչը գողությամբ բանանենք։ Ոչ թե Աստված մեզ տա, հիմա էլ արդեն մեր հպարտությունը թույլ չի տալիս, որ մենք ձեռքերս մեկ տենք և խնդրենք։ Մենք ուզում ենք, ոչ, ես իմ ուժերով պիտի հասնեմ, ես պիտի անեմ, ես ու ես։ Վերջը եսերը հավաքվեցին մի օր, ասին բերեք մի հատ աշնարակ սարքենք, հասնենք Աստծուն, չէ՞։ Հավաքվենք, բարձրանանք, հասնենք Աստծուն և մեր ուզածը անենք։ Եվ սա կատարվեց մի վայրում, որ հետագան կոչվեց Բաբելոն, որովհետև Աստված թույլ չտվեց մարդիկ իրանց ես հիմար ինքնակործան ես ծրագիրը կատարեն, որովհետև եթե իրանք սկսեին այդ աշտարակը կարուսել և ավարտի հասցնել, շատ մեծ վնասներ էր լինելու մարդկությանը, մինչդեռ Աստված ողորմած հայր լինելով խղճած որոշեց, այդ ժամանակ բոլորը մեկ լեզվով էին խոսում, Աստված այնպես մի հատ նվեր էր արել մարդկությանը, բոլորը մեկ լեզու ունեին, մեկ հասկացողություն էին, պետք է համագործակցեին, պետք է իրար սիրով այսպես կառուցեին իրենց տունը, մինչև տեսնեին Աստված ինչ ասում, այն ժամանակ էլ Աստված ավելի հաճախ էր խոսում մարդկանց հետ։ Մարդիկ այդ Աստված օրհնությունը ինչ արեցին, գողացան, վերցրեցին, ուզեցին օգտագործել իրանց բանի համար, իրանց ճանապարհով հասնել Աստծուն, բայց Աստված թույլ չտվեց, և այս լեզուները խառնելով մարդիկ սկսեցին իրար չհասկանալ, սկսեցին իրար հետ վիճել, բաժանվել, և մինչև այսօր տեսնում ենք այս բաժանումը, այս պատերազմները, այս կռիվները, ուրեմն շարունակվում է, նույն գողությունը շարունակվում է։ Ռուսները փառաբանում են Պետրոս Մեծին, գիտեք ինչի, կողքի բաներին մտելա հողերը գրավել, ուսկեն մեծ մարդ է, Ալեքսանդր Մեծ են ասում, Ալեքսանդր Մակեդոնացին, գիտեք ինչի, ամբողջ աշխարհը գրավել է, ինքը մեծ է, գողություն արել, էլի շատ մեծ գողություն արել, որ մեծ գողություն արել, էլի մեծ է, ես չեմ ասում լավ զորավար չէր, բան ճիշտ հասկացեք ինձ, բայց մարդիկ փառաբանում են, չէ, եթե ես իմ հարևանի մանը գողանում եմ, հողամասը բան, ես լավն եմ, էլի, փոքր գող եմ, բայց այն մեկն էլ ավելի մեծ, երկիր ա գրավում բան, ավելի մեծ, այս բոլոր ես ուրեմն կայսրությունները, այս ժողովուրդների, այս չարչարանքները, պատերազմները, կռիվները, նրանց ա գալիս, որ մարդիկ ասում են, այո, մենք կգանք կմեռնենք, մենակ թե մեր հարևանին նսվածքը կգողանանք, մենակ թե մեր կողքինը ուրեմն կգողանանք, կողքի հողը և այլը, և այսպեսի շատ բաներ, թե փոքրիկ մասշտաբով, թե մեծ մասշտաբով, և մարդիկ նեղվում են, մեր նման ազգերն էլ նեղվում են, որ մենք հողեր ենք ունեցել, այսօր եկե մեզնից են գողացել, ճիշտ ենք անում, որ նեղվում ենք, բայց մյուս կողմից մենք էլ ենք ուզում ունենք անանում, չէ, մենք էլ ուզում ենք հետ վեկալ ենք, մենք էլ ուզում ենք բանանենք, որովհետև մենք գտնում ենք, որ անարդար է, որ մեզնից գողացել, մենք պետք է գողանայինք, այսպես պարզունակ չի իհարկե, բայց մոտավորապես հիմքում սա է նստած, հեղափոխությունն ինչ էր սոցիալիստական, իրա լոզունքներից մեկ էս էր, գողացիր, թալանիր, թալանվածը, քանի որ կեղեքել էին ժողովրդին, հասարակ ժողովրդին, այդ արիստոկրատները, հարուստները, այսպես ասած և այլն, կապիտալիստները, մի խոսքով, կեղեքել էին, այո, կեղեքել էին, թալանել էին, մարդիկ աղքատության մեջ էին ապրում, հիմա էլ ենք տես, տեսնում եք, օլիգարխները բան ինչ են անում, հեղափոխություն արեցին, որ ինչ լինի, ասում էին, թալանեք, թալանված, այսինքն, ոչ թե օլիգարխները վատ են, որ թալանել են, այլ վատ են, որտեղ մենք չենք այդ օլիգարխը, հենց իրանք դարձան ղեկավար, սկսեցին ավելի գազանաբար թալանել երկիրը, հիմա մենք հնարավորություն չունենք օլիգարխներին, օլիգարխը վարձը, բայց երբ որ ես եմ օլիգարխ, ես արդեն լավ օլիգարխ լինել, որտեղ ես արդեն հնարավորություն ունեմ գողություն անել, ինչ եմ ասենց մանրանում ես բաների մեջ, նույն բանը, նույն հարաբերությունը գալիս է մեր և Աստծո միջև, մենք ուզում ենք Աստծո փառքը գողանալ, ուզում ենք Աստծո անունները, ինչ որ Աստուն է պատկանում, որ միայն իրան է պատկանում, գողանալ, ես եմ ուզում փրկիչ լինել, միայն Աստված է, չէ փրկիչը, կարդացի, չէ, ես եմ փրկիչը, և գիտեք, որ Հիսուսն ասում է վերջի օրերին, լիքը տենց փրկիչներ են գալու, չէ, այդ բոլոր կրոնական առաջնորդները, որ եղել են, աղանդավորական առաջնորդները և այլը, հիմա էլ մի անգամ ավելի եղբայրասես չեմ հիշում, ես իմ քանի հարյուրատ թե հազարատ Հիսուս կա աշխարհում, այդքան փրկիչ է եղել, բոլորը ուզում են փրկիչ լինել, բոլորը
ուզում եմ փրկիչ լինեմ։ Պողոս Առաքյալը զգուշացնում էր, ասում էր՝ զգուշ մնացեք, հա։ Մարդիկ գալու են ուրիշ Հիսուս քարոզեն, ուրիշ ավետարան քարոզեն, ուրիշ փրկիչ քարոզեն, զգուշ եղեք, հանգարճ չխացնվեք։ Եվ Հիսուսն էլ նույն բաները ասում։ Բայց ես նաև կարող եմ ասել, որ զգուշ եղեք, զգուշ լինենք, հանգարճ մենք չլինենք էդի։ Այդ ուրիշ ավետարան քարոզողը, ուրիշ փրկիչ քարոզողը, ուրիշ ուրեմն Աստված քարոզողը, հանգարճ մենք չլինենք էդի։ Կամ մենք մեզ չդնենք այդ փրկիչի տեղը, այդ Աստծո տեղը եւ այլն։ Ուրեմն եթե մենք ուզում ենք միանանք հաղթանակած սրբերին, պետք է իրաց ճանապարհով քայլենք։ Իսկ իրաց ճանապարհը ճիշտ Բաբելոնի հակառակ ճանապարհն էր, Քրիստոսի ճանապարհն էր։ Ինչ է անում Տեր Աստվածը։ Ինքը նվիրում է ամեն բան։ Ինչ է մեզնից վերցնում, ոչ մի բան։ Աստված ինքը Աստված լինելով ամեն բան թողեց, ծառայի կերպարանք առավ, նույնիսկ մահը հանձնարար, այդ թուքը, այդ ծեծը, այդ ամեն ինչը, ինչը ինքը թույլ տվեց, ինքը ամեն ինչ տվեց, ինքը մեզ կյանք է տալիս, հավիտենական կյանք է տալիս, ամեն բան տալիս, Աստված տալիս, Աստծո ճանապարհը էս տալնա։ Բաբելոնի ճանապարհը կամ մեր ճանապարհը վերցնելն է, գողանալն է։ Դրա համար քրիստոնյաները պետքա, եթե Աստծո նման են ուզում լինեն, եթե Քրիստոսի նման են ուզում լինեն, ինչ պետք է անեն։ Պետքա կարողանան բաժնեկցել, պետքա կարողանան կիսվել, սա է ճանապարհը։ Գողության հակառակը նվիրատվությունը, չի՞։ Մենք պետք է կարողանանք նվիրել, նվիրել ու նվիրել, ինչքան որ մենք հնարավորություն ունենք։ Բայց միջդեռ մենք գիտենք, որ շատերը 10-րդ էլ չենք տալիս։ Չէ՞։ Ինչի՞ տանք, որ սպասենք, որ մեզ մի բան կտան։ Սա մեր այդ գողության, այդ գողական մեր հիմքն է, մեր սրտի մեջ նստած։ Մենք պետքա շատ զգուշ լինենք։ Մենք գողանում ենք Աստծոց իր ժամանակը, այն ժամանակը, որ պետք է Աստծուն նվիրենք, պետք է Աստծո հետ ժամանակ անցկացնենք։ Տեր Աստվածը սպասում է։ Սպասում է, երբ պետք է իր զավակը, իր երեխան, իր դուստը, իր որդին գա, իր այդ ժամանակ անցկացնի։ Մենք ինչ ենք անում, հերսացույց ենք նայում, հեռախոս ենք բանանում։ Մենք ժամանակներ ենք գողանում Աստծուն։ Մենք ամեն ինչ գողանում ենք, գողանում ենք, գողանում ենք, բայց հիշեք, որ գողերը երկնքի արդարություն չեն մտնել։ Ես ուզում եմ այսօր թե իմ համար, թե ձեզ համար այս բանը նորից կարդալ, շատ ուրեմն վանչանել, չտարածել, որպեսզի ավելի երկար մտածենք։ Մենք մտածենք գնալ Քրիստոսի ճանապարով, Քրիստոսն է ճանապարհը, նվիրելու, տալու, Աստված, հայրերը ասում են, Աստված դատարկեց, դատարկվեց ամբողջությամբ, որպեսզի մարդ դառնա, իր հարստությունը, իր ամեն ինչը թողեց, եկավ, այսպես հանձնարար գոնում ծնվել, հանձնարար ամեն նեղություն, ամեն տառապանք չարչարանք մեզ համար։ Իսկ մենք ուզում ենք ամեն ինչ վերցնենք, էսի քիչ է, էլ ենք ուզում, ավելի շատ, ավելի շատ, ավելի շատ։ Ինչ ենք մենք ուզում էս ամեն ինչը վերցնել, գիտեք, որտեղ մեր մեջ հոգի կա, որը Աստված է դրել, եւ այս հոգին Աստծուց է, եւ այս հոգին երբեք չի բավարարվում, քանի որ ինքը հավիտենական, այսպես ուժ ազորություն ամեն մեջ, հավիտենական էություն ամեն մեջ, ժամանակավոր բաներով չի բավարարվում։ Ինչ ենք մենք ուզում ենք ինչ-որ բան ունենք, ունենում ենք, մի քիչ այնպես խաղաղվում ենք, հետո մեր հոգին էլի է ուզում, ուրիշ բան է ուզում, հետո ենք ունենում, կամ չենք, եթե չենք ունենում, սկսում է տարապել, նեղվել, բայց քանի որ մեր հոգին անվերջ է եւ անվերջ է ուզում, պարզա որ մենք անվերջ չենք կարողանա ունենալ, ինչ են անում մարդիկ, շատ հարուստներ, շատ մեծ հարուստներ, որը չգիտեն ինչ անեն, ինչ են անում, սկսում են ինքնասպանություն գործել, նարկոտիկ օգտագործել, բան որտեղ այդ հոգին հələ պահանջում է, պահանջում է, անթատ պահանջում է, եւ մարդիկ ունենալով չի բավարարվում։ Չի բավարարվում։ Եվ մարդը այդ մարդու մեջի հոգին, այդ կարծես այսպես միած սոված գազան սկսում ամեն ինչ օգտագործել, ուտել, ուտել, վերջում որ այլ բան չի մնում, սկսում է մարդու մարմինը ուտել։ Այդ մեր ներսի հոգին սկսում է մեզ ուտել։ Մարդիկ նervայնանում են, կատաղում են, եսի մինչև այսպես նրա տարբեր հիվանդություններ են ձեռք բերում, որովհետև մեր հոգին կարող է միայն բավարարվել Աստծով։ Չգիտեմ ոնց է լինում, որ օվկիանոսը գալիս է մի կաթիլ այսպես ջրի մեջ է տեղավորվում, բայց այսպեսի մի բան է կատարվում մեր հետ։ Երբ որ մենք Աստծուն կանչում ենք, այդ անվերջությունը գալիս է եւ մեր մեջ է տեղավորվում, փաստորեն այդ մեր մեկ կաթիլ այդ հոգին անվերջ լայնանում է, պատրաստ անվերջ այսպես բացվում է, որպեսզի Աստծո անվերջությունը լսվի մեր մեջ, եւ միայն անվերջությունը կարող է այս անվերջ ծարավը, այս հագեցնել, անվերջ ծարավը, անվերջ այս կանչը մեր հոգու։ Բայց մենք շատ հաճախ էսի մոռանալով, նույնիսկ մենք քրիստոնյաներս այս բաները իմանալով, մոռանալով, մեր ձեռքերը կցնենք ժամանակավոր բաների, ուզում ենք
ժամանակավոր գողություն անելով մեզպես ժամանակավոր փառք անենք, ժամանակավոր անուն հանենք, միջդեռ Աստված մեզ պատրաստ է ամեն փառք, ամեն ինչ տալու մեզ, Քրիստոսը պատրաստ է մեզ տանելու իր հետ հոր աչք կողմը նստեցնելու, միտեղ որից բարձր էլ չկա։ Ուրեմն սա շատ կարևոր է, որպեսզի մենք հիշենք ու հանանք։ Մեկ անգամ ուրեմն հայրերից մեկը իր աշակերտի հետ քայլում էին անապատի մի ճանապարով և այնտեղ մի բուրդ թե երկու բուրդ այսպես ոսպա լինում, այդ անապատի հայրերը Եգիպտոսի շատ աղքատ են ապրել և այդ մի բուրդ ոսպը, երկու բուրդ ոսպը հավատացեք մեծ հայացքություն է եղել իրանց համար, և աշակերտը ասում է, տես այսպես բանա ոսպա լցրած էլի, գնամ վերցնեմ, շատ զարմանքով էս հայրը նայում է իր աշակերտին, ասում է, դու ես դրել էդի, չէ, ո՞ր ես վերցնում։ Մարդիկ իրանց մեջ մշակում էին այս բանը, իսկ մենք ասում ենք ինչ որ վատ է դրված, կարող ենք վերցնել, չէ՞, բայց մարդիկ մշակում էին այս հակաթույնը, սատանան մեզ թունավորել է, օձը կծում է, չէ՞, կծում է այդ թույնը ինչ է լինում, մեր արյունը արդեն տանում է ամբողջ մարմնով, այսինքն սատանան մեզի կծել է, մենք օձի կծած ենք, մենք թունավորված ենք, այս հակաթույնն է պետք, այս թույնի գործողությունները որպեսզի ոչնչացնի, հակաթույնը ճիշտ է գողության դեմ հակաթույնը ինչ-որ դրածա չվերցնելն է և ավելին տալմը։ Եվ մեկ դրա նման մեկ պատմություն էլ, որ էլ իրական պատմություն է, հայրու որդի սայլով գնում են միտեղ և տեսնում են մեշոկներով բան է դրած արտուն, հայրը իջնում է աջուձախ նայելով մարդիկ ոնց են գողություն անում, նայում են համար չտեսավ, չէ, ուզում է այդ մեշոկները բերի, ես էլ որ ես պատմությունը կարդացի ասի Տեր Աստված, եթե հիմա ես հաստատ իմանամ, որ ինձ ոչ մեկ չի տենալու, մինչև իմ կյանքի վերջը էլի, ինչ կանեմ էլի, ինք շատ հաճախ ամոթի ձերնելով բանգողություն, չմ տացում ենք կիմանան խայտարակ կլնեմ բան, բայց եթե հաստատ Աստված ասի, ոչ մեկ էլ չի իմանա, մենք մեզ հարստանք էլի, արդյոք կանեմ ես էդի թե չէ, եթե հաստատ իմանամ, որ ոչ մեկ չի իմանա, եթե վերջում ասեմ այո կանեմ, ուրեմն իմ մեջ ինչ-որ մի բան սխալ է, մի խոսքով, աչ ու ձախնայելով ուզում այս պարկերը բերի դնի, մեկ էլ իրա տղեն ասմա պապ, մի տեղ չնայիր է, ասմա որ տեղ չնայիցի, ասմա վերև, վերև չնայիցի, Աստված տենում է, չէ, վերևից, մենք միշտ մեր կողքերն ենք նայում, մտացում ենք մարդ չտեսա, բայց երկնքից Աստված նայում է, մի անգամ էլ մի պատմություն պատմեմ ու կարդանք ավարտենք, մի օր գնացել եմ Մոսկվա, ես մեր կազմակերպության ժողովներ, վերջը, հասանք, ասել էին տաքսիով կգաս չենք կարող դիմավորել բան, մենք այն ժամանակ, այդ միակ առաջի Մակդոնալդն էր Մոսկվայ, ասես կբերես, ասես տաքսում թոբերի այդ առաջի Մակդոնալդ, սա բոլորը գիտեն, ընդեղից ես արդեն ճանապարհը գիտեի, մեր օֆիսը տեղ շատ մոտ էր այդ Մակդոնալդին, տաքսում ցոֆերին ասի, տանես այդ առաջ Մակդոնալդ, ասես Մասկվի Մակդոնալդը մոտ, ասի առաջին Մակդոնալդն մոտ, ասես եղավ, Պուշկինյան այդ ճարպան, Պուշկինի վրա, բերեց այդտեղ իջացրեց, քայլում եմ, մեկ էլ դեմիցս մարդուկին են, մեր քույրն ու եղբայրն էին Մոսկվացի, որոնք նոր էին ամուսնացել, երևի մեկ կամ երկու ամիս, երկուսին էլ շատ մտերիմ ճանաչում էին, որտեղ Հայաստաններ էին եկել և այլը, այսպես, և այսպես գնում են, այս ամուսին ինչ-որ բան ասում ես կնոջը, այս կինը սենց թռնում այս ամուսնու վրա, սենց դմ, դմ, սենց խփում է, տենց կատակ են անում, բան վերջ էլի, տենց, էլի նոր ամուսնացած են, տենց ուրախացել են, վերջը, ես էլ տենց հետևից գայսում նայում, իրանք ինչ չեն տեսնում, սիրալված մարդիկ ոչիվան չեն տեսնում, չէ, քայլում են, նորից մի քիչ հետո այստեղ են ինչ-որ բան ասում, ես աղջիկը էլի թռնում սկսում ասեն սխփել, ասա վերջը, մի 4-5 անգամ էսպես, գնացին իրանք մտան էս օֆիսը, մի 5-6 րոպե հետո ես մտա, բարև բան էսպես համբուրներ, գրկախառնություններ, բան ասում ինգա, էս ինչ մարդուտ ծեծում ես, չես առաջում, աղջիկ, բակինը իրանք տեսնում է, պահի բան, ասա, վայ, որդան, որտեղ ես տեսնում, տեսել ես, հա, բանց ես դերիմ, ես եմ պիտեմ մարջիտ ես աղջի, այս աստի, բայց Աստված հո տեսնում է, բա վարդանից ամաչում ես, Աստուս չես ամաչում, դա մենք շատ հաճախ եսպես ուջուր երեխայի նման, տես բամեր ենք անում, մորանալով, որ Աստված տեսնում է, եկեք ամեն օրդնություն, ամեն պատիվ, ամեն փառք Աստծուն տանք, չգողանանք ոչ մի բան, սա սատանայի ճանապարհն է, Բաբելոն սարքելու ճանապարհն է, սա քաղաքականությունն է, ինչ ասեք, կուզեք ասեք, շուստրություն է, իմաստություն է, բայց քրիստոնեություն չի, Քրիստոսի ճանապարհը խաչի ճանապարհն է, նվիրվելու,
դատարկվելու, որպեսի ուրիշին լավ լինի։ Դե լավ, կարդանք եւ վերջացնենք, թող Աստված բոլորիս օգնի։ Սրանից հետո տեսա հա մի մեծ բազմություն, որը ոչ մեկը չէր կարող հաշվել։ Բոլոր ազգերից, ու ցեղերից, ու ժողովուրդներից, ու լեզուներից, որոնք կանգնել էին աթոռի առջև ու գառնուկի առջև, ջերմակ հանդերձանքով եւ ձեռքերին արմավենու ճյուղեր բռնած եւ բարձրաձայն աղաղակում էին ասելով. Փրկությունը մեր Աստծունն է, որ գահի վրա է նստում, եւ գառնուկինը, եւ բոլոր հրեշտակները, որ գահի շուրջ բոլորն էին կանգնած, ու երեսների եւ չորս կենթանիների շուրջը, երեսներ կան գահի առջև, ու Աստծուն երկրպագեցին, ասելով. Ամեն, օրհնություն, ու փառք, եւ իմաստություն, ու գողություն, եւ պատիվ, ու զորություն, եւ կարողություն, մեր Աստծուն, հավիտյանս հավիտենից, ամեն։